Տիկին Վարդապետյան, ինձ թվում է, դուք անելիք ունեք մայիսի 9-ին հանրային հեռուստատեսությամբ, այսպես է, 44-օրյա պատերազմի կեղծ լուրերի, Մունետիկի, Արծրուն Հովհաննիսյանի հայտարարությունների վերաբերյալ իրականացնել իրավական ուսումնասիրություն եւ գնահատական հնչեցնել, հատկապես ուզում եմ շեշտել այս միտքը, մարդկության դեմ իրականացրած հանցագործություն կատարած նացիստական Գերմանիայի եւ Հիտլերի կառավարման ռեժիմը արդարացնելու կամ վտանգավորությունը մեղմացնելուն ուղղված գործողություններով եւ այն էլ ոչ ավել ոչ պակաս խեղաթյուրելով ողջ պատմությունը, հələ մի հատ էլ հայերիս էմոցիոնալ ֆոնը բարձրացնելու համար հայտարարում է, թե հիտլերյան Գերմանիան անկախ Հայաստան էր ուզում։ Պատմական, ընդ որում մեր պատմական Հայաստանն էր ուզում կերտել։